Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք մեր երկիր հաղորդաշարը Հանդաբերդից մոտ 2.5 կիլոմետր դեպի հյուսիս արևելք Լև գետի ձախ ափին է գտնվում միջնադարյան հուշարձաններով հարուստ Չափնի գյուղի ավերակները։ Չափնին բաղկացած է եղել համանուն երկու թաղերից, մեծ Չափնիի հյուսիսային եզրին երկու վտակների միջև տարածված հարավհայաց հարթակի հյուսիսային եզրին գտնվում է համալիրը, որը բաղկացած էր մահարձանից, եկեղեցուց և մատուռից, և այժմ նրա ավերակներն են պահպանվել։ Չափնի հուշարձանախմբի շուրջը փռված է խաչքարերով և տապանաքարերով հարուստ երբեմնի գերեզմանոցի մնացորդները։ Չափնի հուշարձանախումբը մեկն է գավառի այն սակավաթիվ հնավարերից, որը դեռևս 19-րդ դարի կեսերին ունեցել է իր այցելուն, ուսումնասիրող այցելուն, իդեմս Սարգիս Ջալալանցի, որը նկարագրել է հուշարձանախմբի ողբալի կիսավեր վիճակը։ Սարգիս Ջալալյանցը ընդօրինակել է երկու վիմագրություն, մեկ, որը արված է եղել մահարձանի պատին, իսկ մյուսը մահարձանի վրա կանգնեցված խաչքարի թիկունքին։ Հետագա ուսումնասիրողները, ինչպիսիք են Տեր Մոսիսյանը դարասկզբին և Սեդրակ Բարխուդարյանը 1960-ական թվականներին, գրեթե ոչինչ չեն ավելացրել Սարգիս Ջալալյանցի ասածին, և միայն Տեր Մոսիսյանը նշում է, որ տարածքում հայտնվել է Հաջի Ալի անունով մի այրումլի թուրք, որը կտրատել է այստեղ գտնվող պտղատու ծառերը, որպեսզի խոթարկներ բացի իր ոչխարների համար։
Մահարձանից մոտ 15 մետր դեպի հարավ արևելք մեջքի վրա անկած է մի գեղեցկահյուս խաչքար, որը թվագրվում է 1249 թվականով։ Հուշարձանախումբը ավելի հանգամանորից ուսումնասիրության է ենթարկել Սամվել Կարապետյանը։ Եկեղեցուց մոտ 24 մետր դեպի հյուսիս արևելք գտնվում է մահարձանը, որը նախկին ուսումնասիրողները բավականին հանգամանորեն նկարագրել են, և այդ նկարագրությամբ էլ հետագայում վերականգնվել է մահարձանի տեսքը։ Մենք պատկերացում ենք կազմում մահարձանի մասին հենց այդ ուսումնասիրողների թողած հիշատակություններից։ Տեր Մովսիսյանը նկարագրում է, որ այն եղել է երկհարկանի, ներքևի հարկը ունեցել է մոտ 2.5 մետր բարձրություն, թաղակապ շինություն է եղել, երկրորդ հարկը կառուցված է եղել քառանկյուն սյուներից, որի վրա եղել է գմբեթը, իսկ այդ քառանկյան սյուների մեջտեղում կանգնեցված է եղել այս գեղեցկահույս խաչքարը, և բարեբախտաբար, երբ փլուզվել է երկրորդ հարկը, խաչքարը չի վնասվել, և տարածաշրջանի գավառի այն եզակի խաչքարերից է, որը քիչ թե շատ ամբողջական պահպանվել է։ Խաչքարի թիկունքին գրված անավարտ արձանագրությունը մոտավորապես ունի հետևյալ բովանդակությունը, որ կամով նախ գրված է թիվին 1275, ինչպես նշեցինք, կամով Աստծո, ես սուկման և ուքան կանգնեցակ սխաչս, հոր մեր Աշոտա և մոր հաղոթս։ Պաստորեն արձանագրությունը լիովին չի ավարտվել, դեռևս մեզ համար անհայտ հանգամանքներով։ Ասեմ նաև, որ Չապնիի հուշարձանախումբը նույնպես ենթարկվել է ադրբեջանցի այսպես կոչված հետազոտողների կողմնակալ ուսումնասիրությանը, և նույնիսկ Ախունդովը իր գրքում ներկայացրել է մի լուսանկար այս հուշարձանախումբից, իհարկե այն ներկայացնելով այսպես կոչված որպես աղվանական հուշարձաններից մեկը։ Մահարձանից մոտ 3-4 մետր դեպի հյուսիս պահպանվում են դեռևս կանգուն, բայց մեծ մասամբ հողով ծածված մի մատուռ, որի մուտքը հարավային կողմից է։ Այն կառուցված է անմշակ քարով և կրաշաղով։ Մյուս հուշարձանախմբի մյուս համալիրների պես այն նույնպես պատկանում է 13-րդ դարին։ Thank you.
Համալիրի հարավ արևմտյան ծայրում գտնվում է Կիսավեր եկեղեցին, այն ուղանկյուն հատակագծով եւ խորանով շինություն է, կառուցված հիմնականում կոպտատաշ քարերով եւ կրաշաղախով, մուտքը հավանաբար եղել է հարավային կողմից, եկեղեցին այնքան է մեծ չէ, ունի մոտ 5.8 մետր երկարություն, պատերի հաստությունը 80 սանտիմետր է, եկեղեցու շուրջը փռված է եղել գերեզմանոցը, նաեւ նշենք, որ եկեղեցին Սամվել Կարապետյանի բավականաչափ նման է պատարայի օծկավանքին եւ նույնպես ինչպես եւ պատարայի օծկավանքը այս եկեղեցին նույնպես պատկանում է 13-րդ դարին դեռևս պահպանվել է մոտ 2 տասնյակ ավելի խաչքարեր, որոնք ընդարձակ գերեզմանոցին էին պատկանում, եւ խաչքարերը թվագրվում են 1237-ից մինչեւ 1289 թվականները, այն հիմնականում պատկանում են 13-րդ դարին, բավականին գեղեցկահույս խաչքարեր են եւ նման է տարածաշրջանի եւ գավառի մյուս վանական համալիրների և գերեզմանոցների համանման խաչքարերին։ Եկեղեցու հյուսիսային մասում ճիշտ է, նույնպես Կիսավեր վիճակում պահպանվել են 2 ավանդատները, որոնք նույնպես կառուցված են կոպտատաշ քարերով կրաշաղախով, եկեղեցի շուրջը կան նաև որոշ սրբատաշ քարեր, ինչպես նաև կան այլ շինությունների մնացորդներ ու հետքեր։ Այսպիսով, սիրելի հայրենակիցներ, ավարտեցինք մեր հերթական հաղորդումը, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։